Հերթական թահացուն եմ ցուցադրելու։ Ողջույն, սիրելիներս։ Ներկայացնելու եմ բամիայի թահцо։ Թահцоի համար ինչեր եմ օգտագործում՝ կանաչ պղպեղ, գազար, լոլիկ, սոխ, սխտոր, դափնուտերև եւ սամիթ։ Համեմունքերից լցնելու եմ կolor պղպեղ։ Ահա այստեղ 2.5 կիլոգրամ բամիա է։ Ա, լավ լվացել եմ լվանալուց հետո կեղևից մաքրում եմ պոչի հատվածը երկար մասը կտրում ենք մի քիչ թողնում ենք վրան ահա այսպես պտտածնելով կլոր շերտով հեռացնում ենք պոչի կեղևը պոչի կեղևը հեռացնում ենք ես պատրաստում եմ առանց կիտրոնաճրի այսինքն հատուկ կիտրոնաճրի մեջ չեմ թողնում Ուրեմն 1 կիլոգրամանոց բանկաներով եմ պատահոացնելու եւ դրա ճափաբաժինները կգրեմ տեսանյութի ներքևում։ Լցնում ենք կլոր հատիկ, բղպեղ, դափնուտեր, սխտոր, գազար, լոլիկ, գլուխսոխ, կանաչ բղպեղ եմ դնելու մի կտոր եւ դասավորելու եմ բամյաները։ Շատ խիտ չենք դասավորում, որpիսի երալուց հետո երբ մի փոքր կգոլորշի անակը pakasի բամյաները չմնան օթի մեջ ծամակ չլինեն հետո երբ շատ խիտ ենք շարում բամյաները ուտելու ընթացքում ջրալի չեն լինում իսկ մի քիչ թույլ տարբերակով շատ հյութեր են տածվում եւ հա շատ լավ է ստացվում որը շատ կարեւոր է հենց բահացուածնելու համար ինչեոր պահածո աշնում ենք, որը պիսի համեղ տարբերակով կարողանան օգտագործել։ Նույն բաղադրիչներից՝ սխտոր, սամիթ, գազար, սոխ, լոլիկ, կանաչ պղպեղ, պարտաձի դնում եմ նաև բանկայի վերջում երեսի վրա։ Եվ ավելացնում եմ մի պտղունցից մի քիչ շատ լիմոնի աճ։ Եվ մեկ ճաշի գթալ, աղ, կլինի խոշոր, կլինի մանր, աղը, երկու տարբերակն էլ կլինի։ Մեկ ճաշի գթալ եմ լցնում եւ մեկ լիքը ճաշի գթալ էսենցիա։ Ես այդ էսենցիայի համը շատ-շատ եմ սիրում եւ եսպես շատ համեղ է ստացվում, հետո ավելացնում եմ ջուրը ու դնում եմ եռալու։ Եռացնելու եմ մի 7 րոպե։ Երալու ընթացքում կնկատեք, կն որ բամյաների գույնը փոխվում է, հենց այդ ընթացքում էլ կհանեք, կուզեք, շորով կծածկեք, չեք ուզի չեք ծածկի։ Այնտեղ ինքը նորից ջերմամշակում է ստանալու եւ ամբողջությամբ լիովին եփվում է։ Ահա այսպիսի գեղեցիկ տարբերակ։ Համեղ թթվի տեսակ եմ առաջարկում ձեզ, ուրախ վայելեք եւ ուրախ ճմեր։